Ողջույն սիրելի աշակերտ։ Դու պատրաստ ես այսօր ինձ ճանապարհորդել եւ բացահայտել աշխարի ամենահետաքրքիր երկրներից մեկը։ Եթե պատրաստ ես, միացիր ինձ։ Այս երկիրը միակ պետությունն է, որ զբաղեցնում է մի ողջ մայրցամաք։ Այն բրիտանական համագործակցության ամնամ երկիր է։ Ավստրալոյիդ հراسային ներկայացուցիչները ապրում են այստեղ։ Այն կենգուրների հայրենիքն է։ Մեծ աշկելա խուտը գտնվում է այս երկրի ափամերձ գոտում։ Այստեղ են ապրում Բարկավոր աճ կոալան, ինչպես նաև բադակտուցը եւ եկիդնան։ Այս երկուսը շատ հետաքրքիր կենդանիներ են։ Նրանք ծույենացում, իսկ կենտանիներին կերակրում են կաթով։ Այս երկրում էստեղծվել նաեւ բումերանգ գործիկը, որով բնիկները կատարում են իրենց ворսը։ Այն մեծ 20-յակի կամ ճի 20-ի անտամ երկիրը։ Երևի արդեն կը ռահեցիկ, որ մենք խոսում ենք Ավստրալիայի մասին։ Տեաիշը արի պատճահիտենք նրա աշխարհագրական դիրքի առանցնահատկությունները։ Ավստրալիան ամբողջությամբ գտնվում է Հարավային Արևադարձում։ Նրա գրեթե կենտրոնով անցնում է Հարավային Արևադարձը։ Այդ դਿਸպատճարով համարվում է աշխարի ամենաչոր մայրցամակը։ Ափերը ողողում են երկու օվկիանոսի ջրերով՝ արևելքում խաղաղ օվկիանոսն է, իսկ արևմուտքում Հնդկական օվկիանոսը։ Ամենամոտ մայրցամակը Եվրասիան է։ Երկրի տարածքը 7.6 միլիոն կիլոմետր քառակուսի է նակチュյունը 23.4 միլիոն ըստ 2016 թվականի մարտահարի տվյալների։ Մայրակաղակը կամբերան է։ Պետական կարգը սահմանադրական միապետություն, ដաշնային պետություն։ Խոշոր կղզիներից են կենգուրուն, թասմանը, բրայբին, ֆրենչը, ասպենը եւ այլն։ Երկրի ամենաբարձր կակատը, կոստյուշկոլերն է, 2230 մետր բարձությամբ, այն մեծ ջրբաժան լեռնաշխտ아이 ամենաբարձր կակատն է։ Երկրի ամենածածրatir վայրը էջ լճի ավազանն է, որը ծովի մակերտակից գտնվում է 15 մետր ցածր, այսինքն -15 մետր։ Երկրի տարածքը հիմնականում հաշտավայրայինն է։ Այստեղ շատ են անապատները, շնորհիվ աշխարհագրական դիշկի։ Խոշոր անապատներից են Վիկտորիա մեծ անապատը, ավազային մեծ անապատը։ Բավականին մեծ տեղ է զբաղեցնում արտեզյան մեծ ավազանը։ Հիմա կբացահայտենք, թե այս երկրի ափամերձ գոտիներում ի՞նչ ջրային օբյեկտներ են գտնվում։ Ավստրալիայի ափերը ողողում են հետևյալ ջրային օբյեկտները. Կարպենտարիայի ծովը, Կորալյան ծովը, Խաղաղ օվկիանոսը, Պասի նեղուցը, մեծ ավստրալական ծովը, Հնդկական օվկիանոսը, Թիմորի ծովը, Արաֆուրյան ծովը։ Եվրասիայից բաժանվում է օրեսի նեղուցով այժմ ցեր էկրաններին տեսնում եք մեծ ավստրալական ծոցը երկրի կլիման բազմազան է դերասանցապես արևադարձային մեծ արևադարձային իսկ հարավարևմուտքում միջերկրածովային այստեղ հաճախ են երաշտները եւ անդարային հrdեհները որոնք պատուհասում են երկրին ավստրալիայի գետերը բավականին քիչ են պատճառը կլիման է ամենաերկարը մուրեյ գետն է դարլինգ վտակով Այստեղ կան ժամանակավոր գետեր, որոնց անվանում են քրիկներ։ Ամենահայտնին քուփեր քրիկն է։ Երկիրը հարուստ է օկտակար հանածոներով. կան բոքսիտի, ուրանի, քարածխի, մանգանի, ոսկու,アダմանդի, բարելիկից նավթի եւ գազի, ինչպես նաեւ ցինկի, անագի պաշարներ։ Հիմա ներկայացնենք մի քանի հետաքրքիր փաստ 🇦🇺 Ավստրալիայի մասին։ Այստեղ ամենաբարձր լեռները մեծ ջրբաշան լեռնաշխտան է երկրում է գտնվում կորալյան մեծ արկելախութը բնիկների աբորիգենների թվանակը մոտ 450 հազար է նախկինում եղել է բանդ աքսորավայր Սիդնեյն ավելի մեծ է քան մայրակաղակը ազգային դրամի վրա պատկերված է Յերիսաբեթ երկրորդը այս պիսով ավարտեցինք մեր ճանապարհորդությունը այս ժամանակահարաշ երկրով ավստրալիայով կհանդիպենք այլ երկր